քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված պետական կենսաթոշակների մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ պետական նպաստների մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթի քննարկմանը հիմնական զեկուցող ուրեմն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան մինչեւ 10 րոպե նախագիծը ներկայացնելու համար։ Շնորհակալություն։ Նախագիծը մի քանի ուղղություն ունի, հա, կատարվել են բովանդակային փոփոխություններ մի քանի մասերով, կիրառվել են որոշակի սահմանափակումներ, հիմա ես դրանք հերթով կբացեմ, կան նաև բարելավումներ որոշ դեպքերում, այսինքն առավել բարենպաստ պայմաններ ենք սահմանել շահառուների համար, կան որոշակի խմբագրական բնույթի փոփոխություններ, ինչպես նաև հստակեցումներ, և լրացրել ենք ԵԱՏՄ-ի կենսաթոշակային ապահովության նոր համաձայնագրի ընդունման պայմանավորված լիազորող նորմի ուրեմն դրույթներ, որով օրենքով կառավարությանը տրվում է լիազորություն այդ համաձայնագրից բխող ուրեմն կարգավորումների հետ կապված որոշակի ուրեմն որոշումներ ընդունելու կարգը եւ այլն, եվ այսպես։ Ուրեմն ներկայացնում նախագիծը։ Օրենքի նախագծի պետական կենսաթոշակների մասին օրենքի համաձայն, եթե անձը զինծառայողների կյանքին կամ առողջության պատճառով վնասների հատուցման մասին օրենքի համաձայն զինծառայողների ապահովության հիմնադրամից ստանում է հատուցում, չի կարող ստանալ զինվորական կենսաթոշակ։ Այսօրվա կարգավորումները սրանք են։ Համանման կարգավորում նախատեսված է նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքով պարգևավճարների համար նույնպես։ Սա նշանակում է, որ գործող կարգավորումների համաձայն մարտական գործողությունների հետևանքով զինծառայողների կյանքին կամ առողջությանը վնաս պատճառված լինելու հիմքով հիմնադրամից հատուցում ստացող անձը չի կարող միաժամանակ ստանալ հաշմանդամության զինվորական կենսաթոշակ, զինծառայողի առողջությանը պատճառված լինելու վնաս պատճառված լինելու հիմքով կամ կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կենսաթոշակ, զինծառայողի կյանքին վնաս պատճառած լինելու հիմքով եւ նշված կենսաթոշակների ստանալու իրավունքին փոխկապակցված պարգևավճար։ Հարկ է նշել, որ նույնաբովանդակ կարգավորում նախատեսված չէ աշխատանքային կենսաթոշակների համար, մասնավորապես օրենքով արդյունքում օրինակ զոհված զինծառայող ընտանիքի անդամը, որ հիմնադրամից հատուցում է ստանում, չի կարող ստանալ կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կենսաթոշակ, սակայն կարող է ստանալ կերակրողին կորցնելու դեպքում աշխատանքային կենսաթոշակ կամ կերակրողին կորցնելու նպաստ։ Ըստ այդմ անհրաժեշտ է հստակեցնել, որ հիմնադրամից հատուցում ստացող անձը հատուցում ստանալու ժամանակահատվածում մարտական գործողությունների հետևանքով զինծառայողների կյանքին կամ առողջությանը վնաս պատճառված լինելու հիմքով չի կարող ստանալ հաշմանդամության աշխատանքային կամ զինվորական կենսաթոշակ կամ կերակրողին կորցնելու դեպքում աշխատանքային կամ զինվորական կենսաթոշակ կերակրողին կորցնելու դեպքում նաև նպաստ։ Սա նշանակում է, որ խնդիրը պետք է կարգավորել այնպես, որ վերաբերված օրինակում անձը կարողանա հիմնադրամից ստանալ հատուցում և միաժամանակ տարիքային երկարամյա ծառայության մասնակի արտոնյալ աշխատանքային կենսաթոշակներ, երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ծերության նպաստ, իսկ կերակրողին կորցնելու դեպքում կենսաթոշակի նպաստի իրավունք անձը կունենա, եթե կենսաթոշակը նպաստը չի նշանակվում մարտական գործողությունների հետևանքով զոհված զինծառայողի գծով։ Հաշվի առնելու վերանշվածը առաջարկում ենք կատարել հետևյալ փոփոխությունները։ Հստակեցնում ենք, օտարերկրյա քաղաքացու կամ քաղաքացիություն չունեցող անձի կենսաթոշակի և կենսաթոշակ ստանալու իրավունք տվող Հայաստանի Հանրապետության բնակվելու պայմանը, այն փոխկապակցելով Հայաստանի Հանրապետության բնակության պետական ռեգիստրում Հայաստանի Հանրապետության բնակության վայրի հաշվառված լինելու փաստի հետ։ Ներկայումս նշվում է, որ բնակվում է Հայաստանի Հանրապետությունում, բայց չի նշվում, որ հաշվառված է, այսպիսով մենք հստակեցնում ենք մտցնում այս առումով։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքի համաձայն հատուցում ստացող անձանց համար սահմանել աշխատանքային և զինվորական կենսաթոշակ
կների իրավունքների իրացման հավասար պայմաններ, բացառելով հատուցում ստանալու ժամանակահատվածում հատուցման դեպքի հիմքով հաշմանդամության և կերակրողին կորցնելու դեպքում աշխատանքային կամ զինվորական կենսաթոշակ ստանալու հնարավորությունը։ Ներկայումս, ինչպես նշեցի, զինվորական կենսաթոշակի մասով կա կարգավորում, որ չի կարող միևնույն ժամանակ ստանալ և հիմնադրամից և ուրեմն կենսաթոշակը զինվորական, բայց ներկայիս կարգավորներով բացակայում են նույնաբովանդակ կարգավորումը աշխատանքային կենսաթոշակների մասով։ Սա համարում ենք, որ աշխատանքային կենսաթոշակների համար սահմանված համապատասխան տեսակի կենսաթոշակը նշանակելու ժամանակահատվածները չեն կարող լինել ավելին, քան մինչև օրենքով սահմանված կարգով կենսաթոշակ ստանալու իրավունքը դադարեցնելը։ Այն դեպքում, երբ մահացած կերակրողն ունի 20 և ավելի տարվա զինվորական ծառայության ստաժ, նրա ընտանիքի անդամների նշանակող կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կենսաթոշակի չափը փոխկապակցել մահացած կերակրողի փաստացի զինվորական ծառայության ստաժի հետ։ Այսինքն ներկայումս այս կենսաթոշակը ուրեմն նշանակելու ժամանակ, անկախ նրանից, թե մահացած քանի տարվա ստաժ ուներ, հաշվարկում էր 20 տարվա ստաժով, այս առումով քիչ վարելավում է, այսինքն հաշվի ենք առնելու փաստացի ստաժը։ Երկու ծնողին կորցրած երեխայի առկա ցերեկային ուսուցմամբ սովորող մինչև 26 տարեկան զավակի կերակրողին կորցնելու դեպքում սահմանել զինվորական կենսաթոշակի նվազագույն չափ, օրենքով զինվորական կենսաթոշակի չափը հաշվարկելու համար հիմնական կենսաթոշակի չափի հնգապատիկը։ Ներկայումս գիտեք, գործում է օրենքի համաձայն բանաձև, ըստ որի երկկողմանի ծնողազուրկ, ուրեմն զինվորական կենսաթոշակի չափը հաշվարկում է որոշակի բանաձևով, և մինչև 26 տարեկան զավակը ստանում է որոշակի բանաձևից բխող չափով այդ կենսաթոշակը, որը միջինում 45-50 հազարի չափով էր գալի, այսինքն այնտեղ կախված բանաձևի փոփոխականներից կարող էր բարձրանալ, հիմա նշանակում ենք նվազագույն չափ, դա լինելու է հնգապատիկը հաշվարկայինի զինվորականի, որը ներկայումս կազմում է 18,000 անգամ 5, այսինքն 90,000 դրամ։ Այս առումով էլ բարձրացում ունենք։ Աշխատանքային կենսաթոշակի իրավունք տվող ստաժի առկայության դեպքում աշխատանքային ստաժում հաշվառել հաշմանդամ երեխային մինչև նրա 18 տարին լրանալը խնամելու ամբողջ ժամանակահատվածը, ներկայումս հաշվառում է առավելագույնը 10 տարի։ Ուրեմն գիտեք, ի՞նչն է, եթե երեխան կամ ընթացքում, հա, երեխան հաշմանդամություն է ձեռք բերում, անկախ խնամելու ժամանակահատվածից առավելագույն ժամկետը կարող է ստաժում հաշվարվել ծնողի մինչև 10 տարի, հիմա դարձնում ենք մինչև 18 տարին լրանալը, այսինքն չափահաս դառնալ, եթե ի՞նչն է, այդ դեպքում 18 տարին ամբողջությամբ որպես ստաժ կհաշվարվի իր, ուրեմն, համար։ Սահմանել, որ կենսաթոշակը անկանխի գեղագանակով ստացող կենսաթոշակառուի Հայաստանի Հանրապետություն լինելը կարող է հաստատել նաև կենսաթոշակ նշանակող ստորաբաժանումը անձամբ կենսաթոշակառուի ներկայացրած կենսաթոշակին առնչվող ցանկացած գրավոր դիմումի հիման վրա։ Դուք գիտեք, որ 12-ամիս 1 կենսաթոշակառուն բանկում պետք է ներկայանա, որպեսզի հաստատի իր Հայաստանի Հանրապետություն լինելը։ Այս կարգավորումը նաև հնարավորություն է տալիս այդ ընթացքում, եթե միասնական սոցիալական ծառայության ստորաբաժանումը, որով դիմում կներկայացնի այդ անձը, 12 ամիսը կհաշվարկվի արդեն այդ դիմումի ամսաթվից սկսած, այսինքն ըստ էության սա կհամարի որպես Հայաստանում կփաստի Հայաստանում լինելը։ Հստակեցնել, որ գրավոր դիմելու դեպքում կենսաթոշակը վերահաշարկվում է 12 ամիսը 1 անգամ, այստեղ մի քիչ հստակեցում ենք տալիս, որովհետև տարընկալումների տեղ էր տալիս վերջի, հա, 12 ամիսը լրանալու ժամկետի մասով, այսինքն երբ ինքը կարող է գալ իր ներկայությունը հավաստել և հաջորդ գալու ժամկետը երբա, մենք հստակ էստեղ ասում ենք, որ ամսաթվին ինքը եկել է հավաստել է, այսինքն այդ ամսվանից սկսած ուղիղ 12 ամիս
Ուրեմն, ես հստակեցումն ենք տալիս, որ 12-ամիս հետո կարող է գալ, այդքան ժամանակ ունի։ Վերանայում ենք օտարերկրյա քաղաքացու եւ քաղաքացիություն չունեցող անձի կենսաթոշակ ստանալու իրավունքը դադարեցնելու պայմանը, դրանում նախատեսելով բնակության վայրի հաշվառումից դուրս գալու դեպքը, եւ այդ հիմքով կենսաթոշակ ստանալու իրավունքը դադարեցված լինելու դեպքում 3 ամսվա ընթացքում կրկին Հայաստանի Հանրապետության բնակության վայրի հասցեով հաշվառելու դեպքում կենսաթոշակ ստանալու իրավունքը վերականգնել դադարեցնելու օրվանից։ Այսինքն, եթե օտարերկրյա քաղաքացին կամ քաղաքացիություն չունեցող անձը ստանում էր կենսաթոշակ իր բնակության վայրի, այսինքն ինքը ապրում էր Հայաստանում, ստանում էր կենսաթոշակ, բնակության վայրի հասցեն փոխում է, մենք տալիս ենք ժամկետ 3 ամիս նոր հասցեմ հաշվառվելու դեպքում, այդ դեպքում 3 ամիս հետադարձ այսպես կվճարենք։ Հստակեցնենք, որ 22 թվականի ապրիլի 1-ի, ենթադրելով, որ նախագիծը կընդունվի մարտ ամսին, բայց արդեն հա առաջարկում ենք հիմա փոխել մայիս, դրությամբ միաժամանակ կերակրողին կորցնելու դեպքում կենսաթոշակ եւ նույն կերակրողի զոհվելու մահանալու հիմքով պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառած վնասների հատուցման մասին օրենքի համաձայն հատուցման գումար ստանալու իրավունք ունեցող անձի կերակրային կորցնելու դեպքում կենսաթոշակը չի վերահաշվարկվում, որևէ հիմքով կենսաթոշակ ստանալու իրավունքը դադարելու դեպքում կենսաթոշակ ստանալու իրավունքը չի վերականգնում։ Սա, ինչպես սկզբից նշեցի, աշխատանքային կենսաթոշակների մասով եղել են դեպքեր, որ միևնույն ժամանակ եւ հիմնադրամից են ստացել այդ հատուցումը եւ աշխատանքային կենսաթոշակի մասով ուրեմն դիմել են եւ նշանակվել է, պետք է նշեմ, որ արդեն դիմաց եւ նշանակվածների մոտ փոփոխություն չի կատարվի, բայց արդեն օրենքը ուժի մեջ մտնելուց հետո նոր հնարավորություն արդեն չի են ձեռնվի, այսինքն կնույնացվի զինվորական կենսաթոշակի պայմանների հետ։ Բացի վերանշվածից, օրենքով նախատեսվում է, առաջարկում է օրենքում կատարել առանձին խմբագրական փոփոխություններ, որոնց չեմ կարծում ժամանակ գալ է տրամադրել հիմա անդրադառնալ դրանց։ Ծանոթեք, թերևս այսքանը, շնորհակալություն եթե կլինեն հարցեր։